Vokcioin, im Sireli Herusta Ditoch. Sireli Herusta Ditoch jest dimumem voč miain ein jeitasart anznavolutionerin of care ais pahin stas ditumen ins jevneran starika cici avici ansnum hing vets tarekana. Al bolor nerans talika nu inisk ansnum e hing vets tarin jev hasnum e mince harul jeresun tari. Vorbetev nu inisk ait talika in hatvatsum jes unem Sireli Herusta Ditoch of care ditumen hapet shon jev hajuike stanum mer masnakisneri jeluit neris. Vokcionum em zes aisor jev hepartutyamb uzumem asel vor yeterum hapet show-ն է, վերջ, օրս անցավ, շատ արդյունավետ, որովհետև ամբողջ օրվա ընթացքում ես սպասում եմ, երբ եմ ես գալու եւ ասեմ, եթերում հապետ show-ն է, ես ասացի, եթերում հապետ show-ն է եւ ամեն ինչ լավ է, իսկ դա նշանակում է, որ մեր եթերում այսօր հերթական մասնակիցներն են, մի շքերթ հետեղի ունենալու մասնակիցների, մեկը մյուսից լավը, մեկը մյուսից հանճար եւ մեկը մյուսից յուրահատուկ, բայց մինչ այդ պետք է ձեզ բացեմ մի գաղտնիք, այսօր առավոտյան երբ ես արթնացա, աչքիս արջև եկավ եւ իհայտ եկավ իմ Զարյատկա անունով Շունիկը։ Շունիկ, որը ունի մի շատ հետաքրքիր յուրահատկություն, որը ես զգացել եմ այս վերջի մի քանի օրվա ընթացքում։ Նա շատ է ուտում, անընդհատ ինչ որ բան է ծամում, ուտում, կուլ տալիս, փնտրում, որ ուտի, գտնում եւ ուտում։ Եվ ոչ մի կերպ չի համապատասխանում իր անվանմանը Զարյատկա, որովհետեւ այս մի շաբաթվա ընթացքում ինչ նա ապրում է իմ մոտ, նա չաղացել է։ Այո, չաղացել է, դարձել է նրբ երշիկի պես մի կենթանի, թաթերով, գլխով, պոչով եւ շատ չաղ։ Դրա համար ես որոշեցի, որ նրան պետք է ինչ որ բան անել, որպեսզի նա մի քիչ տեսքի գա, չի կարելի, չէ՞, տան շուն ա վերջնի վերջը, փողոցի շուն խոմ չի, որ այդպես այլանդակ տեսք ունենա։ Դրա համար ես նրան սահմանեցի օրվա ռեժիմ կոչեցյալը, այսինքն նա պետք է սնվի օրը 2 անգամ եւ պարտադիր կերպով պետք է անի մարզանք, այսինքն ինչու՞ է կանանում իմ շան մարզանքը, իմ շան մարզանքը կանանում է հետեւյալ գործողություններում։ Նա պետք է առաջինը վազի օրեկան առնվազն 5 կիլոմետր տարածություն, երկրորդը նա օրվա ընթացքում 1000-ից 1500 անգամ պետք է տեղից թռնի վերև, իջնի ցած, ինչպես հիշում եք գնդակի պատմությունը, այդ գնդակի նման, որպեսի գոնե մի քիչ խելքի գա, թե չէ չի կարելի, ամոթ է, դուրս է գալի, դուրս հարևանները տենում են, ասում են էս հապետը, էս իր այս Զարյատկա շանը ոնց է պահում, էս ինչ ա դարը, այլն փակվել, փորակցել, եղերը կողքից կողք չի կարելի, այսինքն բացի ուտելուց պետք է նաև զբաղվել մարզանքով եւ ակտիվ կյանք վարել, որպեսզի լինել գեղեցիկ եւ ուժեղ։ Միայն այդ դեպքում կարելի է տարբեր ինչ որ նվաճումներ ունենալ, օրինակ մեր առաջին մասնակիցը շատ առողջ ապրելակերպով ապրող աղջնակ է, որը արդեն ըստ իր համոզմամբ արդեն մեծացել է եւ էլ լաց չի լինելու, էլ տարբեր ինչ-որ անիմաստ խաղալիքներ չի ուզելու, բայց նա շարունակում է ակտիվ ապրելակերպը, չնայած որ մեծացել է եւ իր փոքրիկ քրոջ հետ, Անիի հետ բռնում են աղունիկներին, փորձում են ամենայն դեպս նրանց բռնել, իսկ դա բավականին հետաքրքիր մարզանք է, որովհետեւ աղունիկը ինչ է, աղունիկը ցիտիկ է, աղունիկը ցիտիկ է եւ ըստ ցիտիկների մտածելակերպի ելնելով նա չի ուզում որ նրան բռնեն, դա արդեն ուրիշ պատմություն է, ցիտիկ մոտարի պատմությունը, բայց որը կապ չունի տվյալ պարագայում մեր մասնակցի Սոֆայի 4 տարեկան հետ, բայց աղունիկը իր ցիտիկի մտածելակերպով մտածում է, եթե իմ գալիս է Սոֆին եւ նրա քույրիկ Անին գալիս են դեպի ինձ եւ ուզում են վազելով են գալիս, ուրեմն երկու տարբերակ, կամ ուզում են ինձ բռնեն, կամ ուզում են ինձ վախեցնել ու թռչում փախնում, իսկ Սոֆին չհասկանալով ցիտիկի մտածելակերպը շանակում է վազել նրա հետևից, արդյունքում ոչ մի թռչուն նկարաների ընթացքում չտուժեց, մասնակիցները նույնպես պարզապես զվարճացան, խաղարեցին իրար հետ եւ օրը անց հետաքրքիր, իսկ Սոֆին 4 տարեկան մեզ ներկայացրեց իր մտածած իր կարծիքով ինչպիսին պետք է լինի մեծ երեխան, մեծ եմ ես արդեն, լաց չեմ լինի ես էլ եւ ինչ կուզեմ էդ կանեմ, մոտավորապես ինչի մասին է մեզ պատմում 4 տարեկան Սոֆան։ Կերել ու հետնել դու մի սիրուն մեջներ կեր գույնս գույն, էլ չարություն չեմ անի, էլ իզուլատ չեմ լինի, էլ չեմ ուզի խաղալիք, խնձոր, շնիկ ու տիկնիկ,
Սուսի, փուսի կնստեմ, կնկարեմ ինչ ուզեմ։ Համաձայնվեք, որ մեծ է սոֆան արդեն բավականին։ Նույն բառերը ինձ ասում էր Էրեկ Երեկոյան Արնետս։ Երբ որ նրա ժամը արդեն մոտավորապես այդպես 10-ի կողմերն էր Երեկոյան, ասի Արնետ, այ Արնետ, հլա շուտ գնա քնի, որովհետև հոգնեցի ես ձեզանից երկուսից, ամբողջ օր աչքից դեմ ֆրֆրում եք, երիկջիրը պանիներս էլ ցախ կերել ես։ Ասաց, ում ես դու ասում դա, օ հապետ իմ մտերիմ։ Ասի, քեզ եմ ասում ես Արնետ իմ ոչ այդքան մտերիմ։ Ասաց, ինձ մի ասա ես երբ գնամ պարկեմ քնեմ, ես արդեն մեծ եմ, եւ կուզեմ կքնեմ, կուզեմ չեմ կք Սենց արեց ու քնեց։ Դա մի քանի բար իմ տանը ապրող Արնետի մասին, իսկ մեր հաջորդ մասնակիցը 4-ամյա Հենդոն է։ 4-ամյա Հենդոն, որը ինչ է անում, Նա կարողանում է նստել ծաղկի վրա, նա կարողանում է պատմել ինչեր կա գյուղում, որ նա գնա ամպամյան գյուղում կապրի, նա գիտի տարբեր մեծ քանակով ոտանավորների անվանումներ և տարբեր ոտանավորներից մի-մի նախադասություններ, ինչի արդյունքում, երբ նա այդ ամիջը թվարկում է, ստեղծվում է մի նոր ստեղծագործություն, որը կարելի է անվանալ Հենդոյի պատմությունները, և այսով Հենդո 4 տարեկան։ Ինչ է լինի, պիտի գնամ, այս ամռանը գյուղում մնամ, իշն պարտանամսա շուրջեմ հանդում, իշն եմ զորը լինեմ արտում, պատիկ ես հետ միշտ կաշատեմ, չէ որ հիմա մեծ եմ արդեն։ Նսում սիրոն ծաղկի վրա, ստազում եմ քաշադայն, հավաքում եմ յութը, նրա շարնակում իմ ճամփան։ Մի արեք, մի լուսի, մի սիրտ, կամի յուլ, ու մի արեք։ Մի գեղացի քարենիք ու մի մարիք կանտանգագին։ Համաձայնվեք, այն ինչ արեց Հենդոն, դա առանձին ունակություն է, այսինքն այդքան ոտանավորների անուններ կամ առանձին նախադասություններ իր արեց ստեղծել, կպցնել, իսկ որպեսզի մենք այդ ամեն ինչը ընկալենք եւ այդպես մարսենք, եկել է ժամանակը փոքրիկ երաժշտական դաթար ունենալու։ Տաթև Ենգիբարյանը մեզ է ներկայացնում իր շատ հետաքրքիր մի տեսահոլովակ, տեսահոլովակից մի հատված, տեսահոլովակ երգ, որը շատ համահունջ է մեր հաղորդման ընդհանուր գաղափարին, հայերեն լեզվի մասին երգով, Տաթև Ենգիբարյան, խնդրեմ։ Ես այսօր տեսել եմ մի հեքիաթ իմ երասում, աշխարհում բոլորը հայերեն էին խոսում, ապնացա ու հասկացա, որ մայր են մի լեզուն, ամեն ինչ լավն է, ամեն ինչ սարուսն է, հայերեն ամեն լեզուն է, հայերին էլ շատ ազգում է, խոսոտի աչքի էլ մասում պես, կետերը իմ երկրում խոսում, խոսում են հայերեն, ես ուզում եմ ձեզ ներկայացնել մի չքնաղ անձնավորություն, մի շատ հետաքրքիր յուրահատուկ և տարօրինակ հայերիս կողմից, տարօրինակ համար անունով, Անաստասիա Շարլոտա, մի անձնավորություն, որին անհնար է նայել առանց հուզմունքի, մի անձնավորություն, որի ներքին աշխարհը այնքան հանգիստ է, որ նա կարող է նույնիսկ գնալ Տիբետ, դա այդպիսի մի երկրամաս է, երկրամաս սխալ բառ ասեցի, դա այդպիսի մի սար է, որտեղ ապրում են
մարդիկ, որոնք շատ հանգիստ են եւ նրանք շատ հմուտ են։ Ահա, մոտավորապես այդպիսի տպավորություն է թողում Անաստասիա Շարլոտան։ Պետք չէ շատ անգամ նույնիսկ խոսք ասել, բառ ասել, աչքերը, արտահայտությունը դեմքի ամեն ինչի մասին ինքնիստյան ասում է։ Այն ինչի մասին մտածում է Անաստասիա Շարլոտան, շատ խորն է եւ խորիմաստ։ Հիմնականում մտածում է, երբ են սրանք գնալու հանգիստ հաց ուտեն։ Դա մոտավորապես այն մտքերն են, որոնք կան Անաստասիայի մոտ, որը ասել ձեզ ընդամենը 8 ամսեկան է։ Իսկ ժպիտ, իշմեք, լավ երկկարմի մուլտֆիլմից «Ատ ուլիպկի ստանիտ всем теплей»։ Հենց այդ ժպիտն է Անաստասիայի մոտ, համոզվեք ինքներդ, անկրկնելի, անբացատրելի, տեղը տեղին, կերած, խմած Անաստասիա Շարլոտա, 8 ամսեկան։ Улыбки в небе радуга проснется, поделись улыбкою своей, и она к тебе не раз еще вернется. И тогда наверняка вдруг запляшут облака, и кузнечик запиликает на скрипке, с голубого ручейка начинается река. Ну а дружба начинается с улыбки, с голубого ручейка начинается река. Ну а дружба начинается с улыбки, от улыбки солнечной одной. Перестанет плакать самый грустный дождик, добрый лес простится с тишиной и захлопает зеленые ладоши. Ասեք, ասեք, որ Անաստասիան ինքը հանգստությունն է, ինքը բարիությունն է եւ ինքը հմայինքը։ Այո, հենց այդպեսին է մեր Շարլոտան, կամ Անաստասիան, մի խոսքով Անաստասիա Շարլոտան։ Իսկ մենք անցնենք առաջ, բայց միջ այդ պետք է ձեզ հիշեցնեմ, ովքեր են ապրում իմ տանը։ Իմ տանը ապրում է Զարյատկա անունով շունը եւ Արնետ անունով Արնետը։ Երկուսն էլ պետք է ասեմ, օրից օր ինձ արմացնում են տարբեր բաներ կարողանում։ Օրինակ իմ շունը, Զարյատկա շունը, շատ հետաքրքիր մի ունակություն ունի, շատ հետաքրքիր։ Նա սկսել է սովորել այբուբենը։ Այո, այո, չզարմանաք, իմ շունը սովորում է այբուբենը։ Հայերեն այբուբենն են սովորում, արդեն առաջին 3 տարերը սովորել է։ Եվ հիմա այսօր աշխատում է 4-րդ տարի հետ։ Բայց որպեսզի նրա աշխատանքները այդ ուսումնասիրական սովորելը ավելի արագ անցնի եւ ավելի արդյունավետ լինի, ես նրան խորհուրդ տվեցի, որպեսզի նա ավելի ուշադիր լսի մեր հաջորդ մասնակցին, 3.5 ամյա Սուսաննային։ Սուսաննան, որը այբուբենը, հայկական այբուբենը բերել հասցրել է 15-ից 17 տարի։ Այո, անիմաստ տարեր, որ մեծրով մաշտոցը գրել էր Սուսաննան, որոշել է, որ պետք չեն, ընդ որում նոր տարեր են հայտնվել մեր այբուբենում, հջմջ, եթե չգիտեք դա ինչ տարեր են, ապա կապնվեք Սուսաննայի հետ 3.5 տարեկան եւ նա ձեզ կբացատրի, թե երբ են եւ որտեղ են օգտագործվում հջն եւ մջն։ Ինչևէ, եկեք լսենք Սուսաննան 3.5 տարեկան, բացի նրանից, որ նրա նա մեզ կներկայացնի հայկական այբուբենը, նա ինչ որ իր այհենց այդ այբուբենով կազմված բառերից, ինչ որ գլգլոցից բաղկացած ստեղծագործություն կներկայացնի նաև։ Եվ այսով 3.5 տարեկան Սուսաննա, նոր այբուբեն, հջմջ։ Վառնեմ ես, եկեք բույնդ գովենք, ալո ալվան գույնդ գովենք, ապա գզեյազըտ զիլը խծիկը, հջմջ ոֆըք։ Ելի ելի շնորհավ որ, ելի դու ես մեղավոր, որ այսօր լուսավոր մեզ համար տոն է կարևոր։ Ասում են, որ Անգլիայում անգլերենը տարբերվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների անգլերենից։ Ամերիկայի Միացյալ Նահանգների անգլերենը ավելի կրճատ է, ավելի լակոնիկ, ավելի ամենօրյա, օք, իք, նոթ, դանդ եւ այլն, հա։ Իրականում անգլերեն լեզուն շատ գեղեցիկ եւ սենս լեզու է, որը Անգլիայում, այսինքն Մեծ Բրիտանիա կոչեցյալում պահպանվում է եւ շատ ավանդական արմատները ամեն ինչը հաշվի է առնվում, խոսակցականն էլ, գրականն էլ եւ ամեն ինչ։ Իսկ Ամերիկայի Միացյալ կրճատում, կրճատում, այն Սուսաննան մոտավորապես նույնը փորձում է անել հայերեն լեզվի հետ, կրճատել, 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 որպեսզի մնա տակը, մնա հջմջը։ Իսկ անգլերենի մասին խոսելուց չեմ կարող ձեզ չներկայացնել մեր հաջորդ մասնակցին, Աշոտ, 4 տարեկան Աշոտը, գիդի երկ, գիդի երկ անգլերեն լեզվով։ Անգլերեն լեզվով երկում շատ արտահայտիչ լսվում է մի քանի բառ։ Մնացած բառերը ամենայն հավանականությամբ Աշոտը որոշել է միացնել Ամերիկայի Միացյալ Նահանգների անգլերենը եւ Մեծ Բրիտանիայի անգլերենը։ Կեսը ավանդական անգլերեն բառեր են, կեսը պարզ չինչեր են, այսինքն կրճատած ինչ-որ բառակապակցություններ։ Ընդ որում, որպեսզի մենք բոլորս ավելի լավ հասկանանք ինչի մասին է գնում խոսքը, նա նույն նախադասությունը երկի մեջ օգտագործում է մի քանի անգամ, իսկ եթե ավելի ճիշտ, նա միայն հենց այդ
Այդ նախադասությունն է օգտագործում երկի մեջ։ Երկը երկար է, նախադասությունն է մի հատ։ Աշոտ 4 տարեկան։ What's your favorite color? My favorite color is red. What's your favorite color? My favorite color is pink. What's your favorite color? My favorite color is green. What's your favorite color? My favorite color is blue. Այն ամենը, ինչ կարող է ես ասել 4 տարեկան Աշոտի կատարումից հետո։ Իմոջալոց, երբ մարդը փրշտում է, պետք է ասել առողջություն, հա, բարի, ես համոզված եմ, որ դեզանից շատերը դա ասացին, դրա համար ես շնորհակալ եմ ձեր հոգատարության համար, և ուզում եմ այդ կապակցությամբ, մինչ իմ փրշտոցները անցնեն, ձեզ ներկայացնել մեր հաջորդ տեսահոլովակից մի հատված, շատ գեղեցիկ մի աղջնակ, Նինելա Մխիթարյան, որը կերկի մեզ լուսաբացի, մասին, հայր, շնորհակալություն։ Լուսնի լույսի ծաղկացա, Այս գիշեր հասկացա, ասես աշխարհը այսօր լինի հեքիաթ լուսավոր, ու թող երկին ու բարե Լավներ, Նինելայի կատարմամբ լուսաբացը։ Այս էր առավոտյան, երբ պատուանից նայում էի և հիանում մասիս սարով, մեր գեղեցիկ մասիս լերով, ես զմայլվում էի լուսաբացով, որովհետև երևի թե լուսաբացից գեղեցիկ տեսարան մեկ էլ արևմուտքն է, բայց միջ արևի մայր մտնելը դրկար բավականին շատ ժամանակ, եւ ես չէի մտածում դրա մասին, ես պարզապես նայում եւ հիանում էի լուսաբացով, որը անկրկնելի է Երևան քաղաքում եւ ընդհանրապես Հայաստանում եւ նույնիսկ աշխարհի բոլոր վայրերում, բայց Հայաստանի լուսաբացը մասիս սարի արգայությամբ մի այլ հասկացողություն է։ Մի խոսքով, լուսաբացը թողնենք մի կողմ, իսկ մենք անցնենք մեր հաջորդ մասնակցին։ Մեր հաջորդ մասնակիցը հենց լուսաբացի մասին է։ Արև, արև, եկ, եկ, զիզի քարին վեր, եկ, սև, սև, ամպեր, մի խոսքով արևի մասին է խոսքը գնում, և մեզ այդ գեղեցիկ ստեղծագործությունը ներկայացնում է Նունեն։ Նունեն, որը իմ կարծիքով հրաշալի է ներկայացնում այս ստեղծագործությունը, համենայն դեպս յուրահատուկ ձև է այն մատուցում։ Բացի դրանից, Նունեն մեզ է ներկայացնում մի շատ խորիմաստ եւ խճճված պատմություն՝ բադիկների, կատուների, մուգիկների, շնիկների, մի խոսքով գործունյա կենթանիների հետ կապված ստեղծագործություն։ Նունե, խնդրեմ։ Զանգ տվեցի մի օր մեր տուն, լսա, փողը վերցրեց կատուն։ Ինչ կա, փիսիկ, ինչ ես անում։ Մուգ եմ տեսել ես մառանում, այնտեղ պիտի այնքան մնամ, մինչև բռնեմ հանգստանամ։ Լավ, պիսիկ ջան, գործիդ գնա, շնիկն ուր է, թող մոտենա, շնիկն եկավ։ Ինչ կա, շնիկ, ինչ ես հաչում, քո տիրոջն էլ չես ճանաչում։
Մարկաբակում մի խանգարիր, հաչեմ պրսնեմ զանգահարիր։ Ես ինձ վրա խիստ բարկացած, լսափողը դրեցի ցած։ Ինչ եմ նրանց ես խանգարում, ով է պարապայս աշխարում, թե մարդ լինի, թե կենդանի, ամեն մեկն իր գործն ունի։ 4 ամյա Ռուբենը շատ կարելի ասել հետաքրքիր անձնավորություն է։ Չնայած որ նա 4 տարեկան է, բայց իմ կարծիքով նա արդեն ընտրել է իր մասնագիտությունը ապագա։ Իմ կարծիքով նա որոշել է դառնալ լրտես, որովհետև այն թե ինչպես է նա հայտնվում, այն թե ինչպես է նա գնում եւ այն ինչերի մասին է նա պատմում, ամբողջական պատկեր են ստեղծում շատ լուրջ լրտեսի որպես պատկեր։ Եվ այսպիսով, խնդրեմ, լրտես Ռուբեն 4 տարեկան, շատ դերքիր է, որ չնայած նա 4 տարեկան է, գիտի որ ինքնաթիռը իրականում ինքնաթիռ չէ, այլ ինքնաթրիլ է կոչվում, կատակեվանում իհարկե, իսկ փոքրիկ տանկը հենց ինքը Ռուբենն է տեղ-մեղ տանում եւ ման սովորեցնում։ Խնդրեմ, Ռուբեն 4 տարեկան, դա-դա-դամ, տամ-տամ։ Էլ ինքնաթրիլ տանկ էլ ունեմ իմ գրպանում, ափսոս որ դա ձայն չի հանում, ես եմ նրան տեղ մեղ տանում, նրա տեղը ձայներ հանում։ Ասեն, որ լրտեսական դաշտը համալրվելու է մի լուրջ անձնավորություն, որի անունն ենելու Ռուբեն, բայց ոչ ոք ուչասեք, որ դա հենց այն Ռուբենն է, որին մենք այսօր տեսանք, որով լրտեսներին դեմքով պետք է չճանաչեն։ Չենք խոսում այլ լրտեսության մասին, իմիջիայլոց մի գաղտնիք բացեմ, ինձ թվում է իմ տան Արնետը լրտես է, ուղարկված է Արնետների կողմից իմ տուն, որպեսզի տեսնես հապետը, որ երկար ժամանակ չկար ու հիմա վերադարձել է հետ, ինչերով է զբաղվելու։ Լավ, անցնենք առաջ, կապ չունի։ Հա, իմիջիայլոց մի բան էլ ասեմ, եթե դուք ուզում եք նույնպես մասնակից դառնալ մեր հաղորդման, պետք չի լրտեսություն անել, պետք է պարզապես վերցնել հեռախոսը և զանգահարել այն հեռախոսահամարով, որը դուք տեսնում եք ձեր էկրաններին, գրանցվել և դառնալ մեր մասնակիցը, իհարկե հապետշուն, ուրախությամբ ձեզ կնկարենի և եթեր կհեռարձակի։ Իսկ մեր հաջորդ մասնակից Սուսաննան 5 ամյա արդեն նկարահանվել է և գիտեք ինչի մասին է խոսում։ Ով մեզանից չգիտի տատիկների քաղցրության մասին, ով մեզանից չգիտի տատիկների հույս լինելու և ուս լինելու մասին, ով չգիտի ինչքան փափուկ են տատիկների ոտքերը և ինչքան ծնկերը և ինչքան ամուր են նրանց ձեռքերը մեր տատիկների համար, Սուսաննա 5 տարեկան, բայց ամենակարևոր հանգամանքը, Սուսաննա ջան, մյուս անգամ որ տատիկների մասին պատմես, ականջդ հանգիստ թող, մեղ կա, հա, իսկ այս գեղեցիկ ելույթի վերջում նա ստանում է իր պարգևը, տատիկի համբույրը։ Խնդրեմ, Սուսաննա 5 տարեկան, հապետ շոյի եթերում։ Հապետ շոյ։ Լուս են տատիկները, հոս են տատիկները, նրանց ձեռքը միշտ ամուր է, նրանց ծունկը միշտ փափուկ է, բա հայացքը, բա ժպիտը, չէ մարդիկնա, դու մի հատն է, բայց մի հատն է իմ տատիկը, որ չի չի կապնում, չի զարգանում, նույնից կամած ինչի խպում, բա մարդիկ ճան, ես դու տեսնում ես, ափսոս որ դու չունես տատիկ։ Իսկ ես հիշեցնեմ եւս մեկ անգամ, հապետ շոյի մասնակից դառնալու համար պետք է ընդամենը վերցնել հեռախոսը եւ զանգահարել 095-62-00-13 հեռախոսահամարով։ Իսկ մենք շարնակում ենք և մեզ մոտ հյուր են եկել մեր Վրաստանից բարեկամները, որոնք եկան հյուր և ասացին «Գամար ջոբա, հապետ»։ Ես էլ ասի «Գամար ջոբա»։ Ասին «Ո՞նց ես»։ Ասի «Հիասքանջ»։ Ասին «Իսկ ուրիշ ինչ կա չկա»։ Ասի «Ինչ եք ուզում լինել»։ Ասին «Ծառավ ենք, մենք Վրաստանից եկել ենք ծառավ, մի բանալներ խմենք»։ Ասի «Ինչ կուզենայիք ամպեիք, օրինակ, որ ձեր ծառավը հագեցնեիք»։ Ասի «Լեմոնադ է գենաց վալը»։
Այդ ինչ ասի լեմոնադը, ինչ որ ծանոթ բաներ լսեցի, բայց այդպես չի ասացի ինչ մասին ախոս, ասի լեմոնադեն որն է գերացվալը, ասի ոնց, դու չի գիտես լեմոնադեն որն է, լեմոնադեն դա լիմոնադն է, այո, պարզապես լիմոնադը, որը վրացել են, շատ տարօրինակ է, բայց ինչու՞ն է ինչպես լեմոնադը։ Ես նրանց հյուրասիրեցի լիմոնադ, մեր տեղական լիմոնադը, նրանք ընտեցին շատ գոհ մնացին, շատ զարմացան, որ այստեղ այդպես համեղ լիմոնադ է, և գնացին։ Եվ գնացին երկելու, ինչի մասին, հենց այն լիմոնադը, իմասին, որով ես նրաց իրացիրեցի, մեր վրացի հյուրերը, ձեզ են ներկացնում ինձ տես ալովակով, լիմոնադը երկը, խնդրեմ։ Սառնարանից մի գավաթ լիմոնադ ընտեմ, բայց բացեցի սառնարանը, լիմոնադ ոչինչ չկար, նույնիսկ սառը ջուրը, որ ես շշով պահում էի իմ սառնարանում, որպեսզի ընտեմ նայ այս ամառվա շոքին գարնանային վերջին օրերի, բայց արդեն ամառվա շոքին վերջացած էր, չկար։ Այդ ժամանակ ես հրավիրեցի խոհանոց Զարյատկային իմ շանը եւ Արնետին իմ Արնետին։ Ես նստացրեցի նրանց եւ ասացի՝ «Խոստովանեք, ով է ըմպել իմ լիմոնադը»։ Երկուսն էլ լիմոնադ բերանները հավաքած նստած էին սուսու փոս ծպտուն չէին անում, ոչ ոք չխոստովանեց եւ ես այդպես քորու փոշման գնացի եւ բար։ Նշանակեցի դիտել մեր վրացի հյուրերի լիմոնադը երկը, ու այդպես մուրազը փորումս գնացի եւ քնեցի։ Իմիջայլոց քնելու մասին հիմա ինչ ենք մենք անում։ Հիմա մենք գնում ենք ատամները մաքրում ենք, տատիկները մրուտիկները, տոտիկները ամեն ինչը լվանում ենք, մաքրում ենք, պատրաստվում ենք, գնում ենք, պարկում ենք, գլուխը դնում ենք բարձիկին և բարի երազներ, որոնց մասին ինձ պետք է վաղը պատմեք, անպայման պատմեք, այո, հենց որ վաղը սկսի հապետ շոուն, պետք է նստեք հեռուստացույցի առջև և պատմեք ձեր հեքիաթը, այո, միմիայն այդպես հեքիաթ, որ դուք այսօր տեսնելու եք ձեր երազում, դե ուրեմն բարի երազներ և թող միշտ լինի արևը։